عارف ده زباله كامله يترم نوريز غادي تشونا اسما مارت كايله للشلاك ناشخري مارت الكاكون نميغات يوش ميلا ارا توماسك بانا نمرا لاف شمنا تلن فرام قام تينو كار مس لاف فرس اخي اما تفرقونا ارا توماسك لس لس براس من ميت زيرو تشيشتا تصاب تشي تالي باز لاف تشاب هلا خونا ارا بانا خو زيري ماسي ميات البانك ايتي جيدس بولا اسما تشيشتا ميت زيرو تصاب تشي تالي باز لاف جاجة تالي Ай, апарика, путанка! Ай, нися, цацох! Лав да си ти дали ара совесту. А сума кин амус нун хангист чер талис. Иск мана цацин хангист талисер. А сума тал чилинум, векалел чилинум. Таштани вахт ангина. Ասում է, անտեսիր քո պրոբլեմներն այնպես, ինչպես պորնոյի մեջ անտեսում ես տղային։ Ինչ կլինի, եթե գոմիկը լողանա, կդառնա մարդկուտ պիտդարած։ Ասում է, իսկ ոնց եք նայում լեզբիներին, ասում է, HD ֆորմատով։ Ասում է, տղամարդու օրգանիզմում մենակ սիրտը չի, որին չես կարող հրամայել, բակլիրը։ Տղամարդը ահավոր էակը, մարդ է քունում։ Խորուրդ ծխողներին, մենակ սեքսից հետո կպցրեք սիգարետը, ես էլ տենց թարգեցի ծխելը։ Արա բեն ունենց կայֆեմ, ոնց որ օթելը վութա բանը լեմ, արա։ Մի խոսքով անցանք առաջ, արասում այրկու գոմիկ կրվում են իրար էդ, ոպշում տալիցը բխում են իրար, մեկ էլ ես մեկը գժված պրում են մեկին, ասում է, դե գնակը ունեմ որըտ, պրում ասում է, ո, պապե, բարի շելու ատմասկեք մի վարի։ Ասմա տղա ջան, կգնաս, անպայման կհարցնես, անարատ այդ մեղերը, նոր կառնես, եթե անարատ չեղավ, չառնես։ Այս տղանը տես դոզիկա վարի ելում է թումը, ովշում տենումը մեկը մեղերը ծախում նատ չարտ, թրաշով, ագնոսներով, թզբեխով բանով։ Ասմա, հոպար, այդ մեղերը անարատ, ա, հոպար, նեցս թար շապում ասրան ասմա, չէ տղա ջան, անարատ չի, առավոտ երկու փոր քունել եմ, նոր բերել եմ։ Ես մեկը քաձի հետ լրված ալլում, ես քաձը ֆրում, ասմա, վայ կծեմ, կծեմ, ականջը կծեմ, նատ ականջը կծմա, ֆրումա, կծեմ, կծեմ, քիթիկը կծեմ, նատ քիթը կծմա, կծեմ, կծեմ, ուսը կծեմ, նատ ուսը կծմա, մեկը լս, յոբրը գրված ֆրում, ասմա, լավ, կծեմ, կծեմը, պրծի անցի, ծծեմ, ծծեմին։ Ես մեկ չարթուի ալլում, գեմարոյա ունենում, ոպշում, ալլում է թումա բժշկի, ես բժշկ ուսում, նա սիրում, պրծնում, ասմա, ձեր հետ անցքի մուտքի մոտ, ճակ կա։ Չարտը ֆրում ասում է, բժիշկ, նորմալ խոսա, էտի մուտք չէ, էտի ելքա։ Ես բարդանիկը գալի հորը ասում է, պապ, գիտես դասարանում ամենամեծ պուպուլը իմնա։ Ձերը ֆրում ասում է, օրաշ լակոտ, ով էլ 5 տարի նույն դասարան մնա, ամենամեծ կլիրն իրանը կլնի։ Արա մեկը ոչմ էթում էք մամա ռոզայի մոտ, ասում է, յուրատուկ բան առաջարկեք էլի ասում է, ամեն ինչից հոգնել է։ Ասմա բլանձին կա կուզեք կապուտը աշկերով, ասմա չէ, սիկտիրանը դրանից քունել եմ, նորմալ բան առաջարկի։ Ասմա մուլատ կա կուզեք, մի քիչ կոլոտ, ասմա սիկտիրանը քունել եմ դրանից, ասմա ազարանքամ, ասմա նորմալ բան առաջարկի։ Ես ինչ կուզեք, ովշում Ուկրաինուի կուզեք երկար ոտքերով բան, ասմա սիկտիրանը քունել եմ, նորմալ բան առաջարկի։ Սպրում ասմա երիտասարդ, լսեք, էսի լուրջ կազմակերպությունը, եթե դուք ձեր շարունակեք ցես գրեհի, ցես լեկտիաբարի պայել, ես ստիպված կլնեմ ախրանային կանչեմ, ասում է, այդ ցավը տանեմ, դրան էլ եմ քունել մի նորմալ բան առաջարկի։ Արա ես կնիկը կռացած ավել անելուց ալնում, մեկը մարդը մտնում է ներս, տենում է կնիկը ռակըմ կայն, ասում է, չտսնում է որին, ես կնիկը ֆրում է, վայ տերը թալ եմ, վախեցա, իմացա գազի մարդնա։ Արա մեկը ոպշում 5 լիտրանոց կանեստրով շերրի անալիզա տանում, տանում է կանեստրով, դնում ես բժշկի սեղանին, ես բժշկն, ասում է, ես ինչը, ասում է, մեզի անալիզ եմ բերել,
Ասում եմ, տենց լավ չէր, մի մեշոտ է թաք բերեր։ Մեկ է լուսիս մեշոտ միջեցնում, ասում եմ, գյոթելն եմ, տենց է ջոգել էի, որ ուզելու էիր։ Մի խոսքով էսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք։ Հաջողություն։